Եկեք ոճավորենք հագուստը այս վզնոցի օգնությամբ։ Այս տարբերակը միանգամից այլ տրամադրություն է հաղորդում ձեր տաբատին։ Եթե չունեք գոտկատեղի համար նախատեսված այսպիսի անցքեր, ապա կարող եք օգտագործել բուլավկաներ։ Հաջորդ տարբերակը բավականին դասական է, բայց միանգամից փոխում է ամբողջ լուքի տրամադրությունը։ Այսպես կարելի է նույնիսկ գնալ ցանկացած միջոցառման։ Իսկ եթե նախընտրում եք ոչ ստանդարտ լուծումներ, ապա անցկացրեք ուսի վրայով։ Եվ վերջին տարբերակի համար ես կօգտագործեմ փողկապ, բայց դուք կարող եք օգտագործել շարֆ կամ ցանկացած ժապավեն կամ միգուցե այլ ցեպ, որը նույնպես շատ հետաքրքիր կլինի։ Նշեք, թե որ տարբերակն եք հավանել և իհարկե չմոռանաք հետևել ինձ։